Մարդկային հարաբերությունը ամենօր նոր բաներ են հուշում մարդկանց, աղջիկներ, այնպես որ դա չես կարող էլի գուշակել, ասել թե ինչ է լինելու։ Պատերազմի սկսվելու վտանգ տեսնում եք, թե չէ, ինչպես գիտենք, այսօր երազում այլի գրակոցներ էին եղել ինձ առայող էր զոհվել։ Որտեղ Հայաստանում։ Ես իհարկե Հայաստանի բնակիչ եմ, բայց համոզված եմ, որ պատերազմ պետք է չլինի։ Ինչ է ցանկ այդպես ենթադրում։ Որովհետև հիմա այնպեսի ծանր վիճակ է Ուկրաինայում, որ հիմա ոչ մեկը այդպես քայլի չի գնա։ Այսօր Անտալիայում հավաքվում են, գիտեք, Անտալիայում հավաքվում են բոլոր նախարարները, արտաքին գործոց, ինձ թվում է այդպիսի բան չի կարող լինի։ Այսօր երասում կրակոցներ են հնչեց ինձ առայող ազովը։ Ըստ ձեզ պատերազ վերսկսվելու վտանգ կա թե ոչ։ Ոչ, վտանգ չկա, մենք ապահով երկրում ենք ապրում։ Ինչպես գիտենք, այսօր երասում կրակոցներ են եղել ինձ առայող էր զովը։ Ըստ ձեզ Հայաստանում պատերազմ սկսվելու վտանգ կա թե չէ։ Պատերազմ վտանգը միշտ էլ կա, բայց խաղաղություն գիտեք երբ կարող է ստեղծվի, երբ որ մեր խորհրդարանում խաղաղություն ստեղծվի, այդ մենք ժողովուրդ տեսնենք, մենք մեր իսկ կոտրած ձեռով խորհրդարանը ընտրեցինք, որպես երբ փողոց վերջի խոսքեր ասել, որ մեր մեջ խաղաղություն չկա, ցավոք բանում, սահմանում կարանք մենք խաղաղություն ստեղծենք, ստեղից պետք է գնա, չէ, ազգ կոչված ադրբեջանցիների դեմ դրան դեմը մեզ սպանում է, առիթից օգտվում է, գայլը անպամած եղանակ չի սպասում, որ իրա որսան է, այդ անպամած եղանակը մենք ստեղծում ենք մեր ծշնամիների համար։ Այսօր երասում կրակոցներ են հնչել ինձ առայող ազովը, ըստ ձեզ պատերազմ վերսկսվելու վտանգ կա թե ոչ։ Չէ, չեմ գտնում, պատերազմ արդեն վերջացած է, ուղղակի պետք է այս պայմաններին էլ հարմարվենք։ Այսինքն հարմարվենք ամենօր կրակոցների ուզով։ Լինում են, դրանք միշտ էլ լինում են, բայց պատերազմ չէ, չեմ սպասում։ Իսկ դուք ինչ եք մտածում։ Պատերազմը միշտ էլ պետք է սպասած։ Եվ ո՞նց ենք պայքարելու այս ամենից, դե։ Ո՞նց ենք պայքարելու։ Պետք է ուժեղանանք։ Ո՞նց ենք, շատ լավ հարց է։ Էդի նախարարին պիտի ասես, ո՞նց ենք պայքարելու։ Պետք է ուժեղանանք։ Ավելի քաղաքագիր, մեր խելքը, մեր ամեն ինչը օգտագործենք, այս պայմաններից ելնելով ինչ իրավիճակներ պետք է լինի, որ դուրս գանք այս պայմաններից։ Ընդհանուր աշխարհը քաղաքական, ամբողջ աշխարհը ինչ իրադրություններ կան, պետք է մենք տեսնենք, սառնասրտորեն մտածենք ու ելքը գտնենք։ Ելքը միշտ էլ կա։ Այսօր երասխում կրակոցներ հնչեց ինձ ծառայող այսօր, ես ձեզ պատերազմ վեր սկսվելու վտանգ կա թե ոչ։ Իմ կարծիքով ոչ, արդեն քանի տարիներ է նույն պատմությունն է։ Սովորական է դարձել։ Բայց նորմալ է, որ այս ամեն ինչը դարձել է սովորական։ Չէ, դա աննորմալ երևույթ է, բայց ինչ անենք։ Վերջը չենք էլ տեսնում, շատ ցավալի է իրականում, բայց վերջը չենք տեսնում։ Պատերազմի վերսկսվելու վտանգ կա թե չէ։ Մի քիչ դժվարանում եմ պատասխանեմ, բայց կարծում եմ ինչ-որ հնարավոր է, հնարավոր է։ Դեռ ինձ թվում է չի վերջացել պատերազմը լիովին։ Ինչպես գիտենք, երասխում կրակոցներ են հնչեց ինձ առայող ազովը, ըստ ձեզ պատերազմի վերսկսվելու վտանգ կա թե ոչ։ Կոնկրետ բան չեմ կարող ասել, աստված չանել էլի, այդ կրակոցները միշտ կան էլի, չեմ կարծում, ինձ թվում է դրանք շատ են խառում ժողովրդին, ռեալ տվյալներ չեն, չեմ հավատում։ Չեք հավատում։ Պատերազմ սկսվելուն չեմ հավատում, չեմ էլ ուզում, բայց դե մի քիչ շատ են անհավանական տեղեկատվություններ տալիս էլի։ Այսօր երասխում կրակոցներ են հնչել ինձ առայող է զովել, ըստ ձեզ պատերազմի վերսկսվելու վտանգ կա թե ոչ։ Ես չեմ տեսնում պատերազմի վերսկսվելու վտանգ, նման կրակոցներ շատ են հնչել ու կարող են էլի հնչել, մենք գտնվում ենք պատերազմական իրավիճակում դեռ բավականին արդեն երկար ժամանակ, ես չեմ կարծում, որ այդ մի կրակոցը կարող է հանդիսանալ պատերազմ վերսկսվելու առիթ։